Հայրեն ավետարան տերցումը գտնում է Հոսի ավետարանություն մեջ վերտամ դասրով կամարը, չուրեն ելելու դես, երգինքը պացված դեսավ և հոգին աղավնի պես, որ իր վրա իչներ։ Երբ Իսուս մգրբեցավ խորդանանքետին մեջ, չուրեն ելած ճամանակը, երգինքը պացվեցավ և Սուրբ հոգին աղավնագեր, աղավնի գերբարանքով Հիսուսի վրա իչավ, Աստուծայնը լսվեցավ, որ գսեր ասիգա իմ սիրելի որդին է, որ ուն հավներ է։ Սուրբ հոգին մարմինչունի, հոգին մարմինչունի։ Եվ քանի որ Սուրբ հոգին մարմինչունի, տարբեր գերբարանքներով կարող է երևնա մարդոց։ Հիսուսի մեկության ժամանակ աղավնագեր իչավ, աղավնի գերբարանքով իչավ։ Հունարեն բնակիրը աղավնի պարը չի կործած էր, դա դրակ պարը կործած էր, անգլերեն դավ գսեք, ուրեմն աղավնի չերը դա դրակ է, դա դրակը փոքրիկ աղավնի է, և դա դրակը խաղության խորտանիշն է, ամբեղության, հեզության և խաղության խորտանիշն է։ Երբ Սուրբ հոգին աղավնագեր կամ դատրագի գերբարանքով իչավ Հիսուսի վրա, Աստված կուզեր հայտնել բոլոր մարդկության, թե Իսուս դատրագի նման ամեղ է, դատրագի նման խաղասեր է խաղության իշխան։ Սուրբ հոգին անձնավորության և կործնոյության մասին շատ վիճապանքություններ եղած են։ Ոմանք կան, որոնք կավարան, թե Սուրբ հոգին անձնավորութն է զուրկ ուժ մնե, կամ աստվածային աստեցություն մնե, բայց անձնավորություն չունի, Սուրբ հոգին անձնավորութն է զուրկ է։ Երբ Հովաննու ավետարանի 16-7 համարը գարկանք, այնտեղ գսե Հիսուս գսե Մխիթարիչը ցեզի բիդրգեմ, Եվ ան ձեզ հետ պիտի լա, ձեր մեջ պրտնագի և ձեզ հետ լա միջե վերջ։ Մխիթարիչ պարը ինչ կնշանակ է։ Ոմանք պարը խոս, պարը խործած են Մխիթարիչի փոխարեն, ոմանք օգնական ուրիշներ խորը տադու։ Այս բոլոր պարերը ճիշտ են։ Բայց Մխիթարիչը հունարեն լեզվի համացան անձն է, որ քու կողքին կգանքնի քեզ պաշտպանելու և քեզի օգնելու համար։ Ուրեմն Սուրբ հոգին պաստապանի թերը կգալար է, եթե անպաստանված լակ թադարանի մեջ, պաստապանը ձեր կողքին գնա ձեզ պաշտպանելու համար։ Սուրբ հոգին նույն կործը գրա։ Սուրբ հոգին կգանքնի մեր կողքին մեզի օգնելու և մեզի պաշտպանելու համար։ Հովաննու ավետարանի 16-7 համեն մեջ գսե Սուրբ հոգին Մխիթարիչը պիտի ըգեմ և աշխարը պիտի հանդիմանի մեղքի համար։ Սուրբ հոգին է, որ մեղավորներուն գհամոզե, որ իրենց մեղքերը խոստովանին զղջում հայտնեն և դարձիկան։ Առանց Սուրբ հոգի կործնոյության մեղավորը չի գնարավ աշխարհը։ Առանց Սուրբ հոգի օգնության մեղավորը չի գնար հասկնալ, որ ինքը օգնության պետք ունի, չի գնար հասկնալ, թե ինքը անզոր մեկն է։ Սուրբ հոգին է, որ հոգևոր գույրերուն, Աստծո թշնամիներուն, մեղքի ջահիճներուն մեջ մխրճվածներուն գհամոզե, թե մեղավոր են, իրենց անձը չեն գնար փրկել, պետք ունին Սուրբ հոգին։ Եվ Սուրբ հոգին է, որ մեղավորները աբաշխարության գարաչնորդը։ Առանց Սուրբ հոգի կործնյան մարդ չի գնար աբաշխարը։ Ասոր համար եպեսացվոց թուղթի 4 գլուխի 30-րդ համարի մեջ Պաուլ սարքյալ գսե մի դրմեցնեք Սուրբ հոգին, մի դխրեցնեք Սուրբ հոգին, Սուրբ հոգին գդրդմի, ուրեմն սկացում ունի, և եթե սկացում ունի, անձնավորություն է։
Արարգամը չի գրնար դխվիլ, չի գրնար դրդնիլ։ Որեմ Սուրբ Հոգին անստավորություն մնե, որ գրնար դրդնիլ և դխվիլ։ Ստեպանոս նախավգան ըսավ իր հալածողներուն, թուք ձեր նախայրուն բես գտիմատրեք Սուրբ Հոգին, աստու Սուրբ Հոգին գտիմատրեք։ Կոց կարեք լոց վերելքուլ մեջ կնանք արդարը, Ստեպանսին հադագութենեն առաջ իր արդայլած խոսքեր։ Կոց կարոս կրքի հինգ էրոտ լուխի մեջ կարտանք Անանյայի և Սապիրայի մասին, ասոնք ամուսնատած զույք ունեին հրյա քրիստոնյաներին եկեղեցու, Երուսաղեմի եկեղեցու անդամ։ Այդ ճանակ քրիստոնյաները, Երուսաղեմ մեջ բնակող քրիստոնյաները հալածանքի ենթակային, ծանր հալածանքի, և հալածված քրիստոնյաներ պետք ունեին օժանդակության, նյութական օժանդակության։ Ոմանք, որոնք ունևոր էին, օժանդակեցին այս հալածված աղքատ քրիստոնյաներում, որոնք ընչազուրկ դարձածին հալածանքի պատճառով։ Անանյան և Սապիրան գալված ունեին, հողաշերպ, որոշեցին ծախել, առանց արդակին ջնշումի, մարդ իրենց չսավ, ձեր գալվածը ծախեցեք, իրենք իրենց հոժարը գամքով, իրենց գալվածը գամ հողաշերտը ծախեցին։ Եվ վաճարկի հասույթեն մեկ մասմը պահեցին իրենց անձնական կործածության համար, ովես խալպան չգարասովիչ։ Հայց հետո ծևացուցին, թե ամբողջ տրամը նվիրած էին եկեղեցին և անիկա սուրը։ Պետրոս Ռաքյալը հանդգություն ունեցավ անոնցը սելու, ինչու սուրբ խոսեցակ Սուրբ Հոգին։ Կոց կարգտլոց հինգերորդ գլուխ երրորդ համարը, երրորդ համարի մեջ Պետրոս Անանյային և Սապիրային սավ ինչու սուրբ խոսեցակ Սուրբ Հոգին։ Հաջորդ համարի մեջ Պետրոս կսեր, թուք ոչ թե մարդոց սուտ խոսեցակ, այլ Սուրբ Հոգին սուտ խոսելով աստուծո թեմ սուտ խոսեցակ։ Նկատի ունեցեք, թե ինչպես Պետրոս Ռաքյալը Սուրբ Հոգին աստուծո հավասար դասեց, Սուրբ Հոգին սուտ խոսելով աստուծո սուտ խոսեցակ, ուրեմն Սուրբ Հոգին և Աստված հավասար է։ Բոլորը դիտողները, որ աստուծո դրված են, Սուրբ Հոգին ալ վերակրված են նոր գդագրանի մեջ։ Աստված Սուրբ է, Սուրբ Հոգին ալ Սուրբ է, Աստված ամենակեր է, Սուրբ Հոգին ալ ամենակեր է, Աստված ամենագարոր է, Սուրբ Հոգին ալ ամենագարոր է։ Աստծո բոլոր դիտողները և հատկությունները Սուրբ Հոգին ունի։ Ուրեմն Սուրբ Հոգին անձնավորդն է զուրկ զողությունը չէ, Աստվածային աստեցությունը չէ, Սուրբ Հոգին ըսկացում ունի, կդխրի, կդրդմի և հետևաբար անձնավորություն ունի։ Սուրբ Հոգին դրված խորհրդանիշները մեզի կօգնեն հասկանալու և լավ գերբով ընդունելու Սուրբ Հոգին անձնավորությունը և անոր գործունեությունը։ Տեսանք, թե ինչպես Մարկոս Ավրանիչը Սուրբ Հոգին Սուրբ Հոգին ակնարկեց որպես աղավնի կամ դատրակ։ Հովել Մարկարեն իր Մարկարյան կրկի հոտ գլուխին մեջ Սուրբ Հոգին գնմանցնե անձրևի։ Հովել Մարկարեն գսի ժամանակում պիտիքա, երբ Աստված իր Հոգին պիտի թափե ամեն մարդուրը, աղջիկներ և տղաներ, ձերեր և դասակներ, դեսիլքներ պիտի դեսնեն, դեսիլքներ պիտի ունան, երազներ պիտի դեսնեն, պիտի Մարկարեանա։ Եվ հետաքրքիր այն է, որ Պենտեկոստի օրը, երբ Պետրոս Ռաքյալը կանգնեցավ և հազարավոր
հրյա ուխտավորներու արջև կարոզեց ավերանի բատքամը, անոնց ըսավ, թե ինչ որ պատարեցավ այդ օրը հովելի մարգարության կատարումն էր։ Հովելի մարգարությունը իրականացավ Պենտեկոստի օրը, երբ Սուրբ Հոգին, Վարասպած Սուրբ Հոգին տապեց առաքյալներուն վրա։ Եբրայերեն բնակիրը տապել փարը չի գործած էր, դեղալ փարը գործած, դեղացնել, Աստված կսե իմ հոգին պիտի դեղացնեմ, անցրևի նման պիտի, իմ հոգին անցրևի նման պիտի դեղա մարդոց վրա։ Անցրևի ինչ գնե, չորցած դաշտերը կվերակենտանացնեմ, պույսերը ծարերը կթարմացնեմ, արդերում մեջ սերմանված ծորենի սերմերը գաջեցնեմ։ Եթե Սուրբ Հոգին անցրևի նման է, որ Աստված կդեղացնեմ է վրա, ուրեմն գրնանք եզրագացնել, թե Սուրբ Հոգին է, որ մեր հոգևոր կյանքը կթարմացնե, և մեր սրտերում մեջ ցանված Աստծո խոսքին սերմերը գաջեցնե։ Հովանու ավետարանի 7-րդ գլուխի մեջ, 7-րդ գլուխ 37-39 համարներում մեջ, Սուրբ Հոգին նմանցված է հորդարատ կեդիմը։ Հիսուսն է, որ Սուրբ Հոգին նմանցուց հորդարատ կեդիմը։ Հիսուս տաճարի հագին մեջ գեցած ըսավ, ով որ ինձի հավատա, անոր փորեն, ունարեն բնակրիցս է անոր ներսեն։ Ով որ ինձի հավատա, անոր ներսեն, գենտանի չուրի կեդեր պիտի պխին։ Հետ ով անես ավրանը չգսե, այս ըսավ հոգին համար, Հիսուս այս ըսավ հոգին համար, որ աշակերտները հետո բիդարնեին, վասնզի հոգին դրված չեր տակավին, քանի որ Հիսուս չեր պարավորված, այսքն Հիսուս հարություն չեր առած։ Այս համարներեն գդրականանք, թե Սուրբ Հոգին դրվեցավ աշակերտներուն Հիսուսի հավուտենեն վերջ։ Հիսուսի հարդեն առաջ աշակերտները Սուրբ Հոգին չունեին։ Հիսուս ինքն է որ սավ, ով որ ինձի հավատա, իր ներսեն կենդանի չուրի կեդեր պիտի փխին։ Կեդեր ինչ կնեմ, չուրը կփոխադրեն, կդեղափոխեն, մեկ վայրենում է ուրիշ տեղ։ Սուրբ Երկրի մեջ հորդանանք հետը գա։ Եվ հորդանանք հետը Իսրայելի հյուսիսեն գոսի մինչև մերյալձովի մեջ գտավ։ Հրյաներ ինչ լին։ Հոխանակ թողեն, որ հորդանանք հետի չուրը մերյալձով տապվի։ Այդ կենի չուրը խողովակներով դարին անապատ վայրը և այն դեր հիմա վաղուցանքը, դարպեր դեսակ պանչարայներ և ուդուղներ կաճեցնեն, շնորիվ հորդանան կենի չուրին։ Որեն կետը չուրը կդեղափոխի մեկ վայրը ուրիշ վայր, և ուր որ չուր գա գանանչությունգը։ Սուրբ Հոգին մեզի գոգնե, որ Աստծո խոսքը դարածենք ամեն դեր, ինչպես կեդերը չուրը կդեղափոխեն ամեն դեր, Սուրբ Հոգին է, որ մեզ գոգնե Աստծո խոսքը ամեն դեր դարածենք։ Քոս կարեկրոց գրքի 2-րդ գլուխի 3-րդ համարի մեջ Սուրբ Հոգին նմանցված է հովի։ 120 աշակերտներ հավաքված էին Վերնադանու մեջ, Դունիմը Վերնադան մեջ, Երուսաղեմ քաղաքի մեջ, Սիոն լեռան վրա։ Երբ հանկարծակի զորավոր հովի մրգի մեջ ցայն լսվեցավ, և ամբողջ սենյակը լսվեցավ այդ ցայնով։ Սուրբ Հոգին կալուստը նմանցված է զորավոր հովի կամ զորավոր մրգի մը։ Հովը
չենք տեսնել, բայց անոր ասեցությունը կսկանք։ Գիշեք, երբ Իսուս Նիկոդիմոսին հետ հանդիպում ունեցավ, Նիկոդիմոսը հրեա աստվածաբան մներ։ Եվ Իսուս անոր ասավ, եթե ուզես արկայություն շարունակել, պետք է վերստին ծնիս, պետք է վերածում ունենաս։ Նիկոդիմոսը ֆիզիկական իմաստով ուզեց բացատրել Հիսուսի խոսքը, եւ Հիսուս ասաց. Պետք է ջուրեն եւ Սուրբ Հոգին ծնիս։ Սուրբ Հոգին է, որ վերածունդը, մեր հոգևոր վերածունդը կարելի դարձնե։ Սուրբ Հոգին, Սուրբ Հոգի զորությունով մարդիկ վերածունդ կունենան։ Սուրբ Հոգին քո ձեռուն արդյունքը կտեսնեն փոխված կյանքերու մեջ։ Դու Սուրբ Հոգին նմանցված յուղի, գիտեք Հիսուս պատմեց 10 բույսերու արագը, 5 իմաստուն բույսերը ավելորդ յուղ ունեին նրանց հետ։ Բոլոր 10 բույսերը ունեին լապտերներ կամ ճրակներ։ Լապտերները կամ ճրակները գխորտանշան Աստծո խոսքը։ Դավիթ մարգարեն գսե Աստուծո խոսքը լապտեր մնե, լույս մնե, ճրակ մնե, որ լույս կսպրե իմ շավիղներում վրա։ Լապտերը կամ ճրակը գխորտանշի Աստծո խոսքը, բայց յուղը գխորտանշի Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին է, որ մեզի գոգնե Աստծո խոսքը լավ հասկնանք։ Լապտերը Աստծո խոսքն է, բայց յուղը Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին է, որ մեզի գոգնե Աստծո խոսքը լավ գերբով հասկնանք եւ ընդունենք։ Ուզեմ ձեր ուշակության հանձնել համար առաջին Հովհաննես 2 գլուխ 20-րդ համար, առաջին Հովհաննես 2:20, առաքյալը գսե՝ «Թուք, քրիստոնյաներ, թուք, օծությունը ստացաք սուրբեն, հետևաբար ամեն բան գիտեք»։ Օծությունը ստացաք, մարդ քահանաները յուղով կոծվեին, հին ժամանակ քահանաները յուղով կոծվեին, հիմա հայ առաքելական եկեղեցի մեջ քահանաները յուղով կոծվեին։ Հովհաննես առաքյալը բոլոր քրիստոնյաներուն ակնարկելով գսե՝ «Թուք օծությունը ստացաք, այսինքն օծվեցաք Սուրբ Հոգիով, Սուրբ Հոգին, յուղով օծվեցաք, եւ հետեւաբար ամեն բան գիտեք»։ Երբ մարդ Սուրբ Հոգի, Սուրբ Հոգուն օծումը ստանա, փրկության վերաբերյալ ամեն բան գիտնա։ Գիշեք Պետրոս առաքյալը քրիստոնեուն սա թուք ընդիր ծերմնեք, արքայական քահանայություն։ Բոլոր քրիստոնյաները քահանաներ են, բոլոր քրիստոնյաները յուղով կրնան օծվին, Սուրբ Հոգին գովե։ Եվ երբ Սուրբ Հոգին օծումը ստանաք, փրկության վերաբերյալ ամեն բան կգտնաք։ Սուրբ Հոգին նմանցված է գրագի, հուրի, երկրորդ քոչ կարկլոց գրքի երրորդ գլուխը կարդանք, կտեսնենք, թե Սուրբ Հոգին հրեղեն լեզուններու պես առաքյալներու վրա հնչեցավ։ Հրեղեն լեզուններ, գրագը Աստծո ներկայությունը գայտնի է։ Աստված Մովսեսի հետ խոսեցավ այրվող մորենին մեջեն, մորենին կայրվեր պատճեր սպանդեր։ Այդ գրագը, մորենին մեջ կտնված գրագը գայտներ Աստծո ներկայություն, Աստված հոն ներկայ էր։ Այսօր համար Մովսես իր կոշիկները, հողաթափերը հանեց, որտև գիտցավ Սուրբ Վայրի վային մեջ կանգնած էր։ Երբ Աստված իսրայելացներուն առաջնորդեց Սինայի անավադի թափառումներու ընթացքին, գիշեր ժամանակ անոնց առաջնորդեց հրեղեն սույնով, հրեղեն սույնը, որ հրեաներուն կընկերակցեր գիշեր ժամանակ անոնց առաջնորդներ Աստծո ներկայության